Hamazkayin Lushi Tutunjan to Sasrahim Mech Yerek Yeregoyan Jamiotin Patrum Gadarvesav Dasnin Keranegarishneriev Kantaga Korsneru Havakagan to Santesin, Vorgas Magervaze, Nor Darvan Aritov, Hovanavurutian, Beirutiev, Lerna Lipanani Arev Duriev, Jardar Vesti Balat Nerunahaka, Mohammed Shkeiri. Hamazkayini de Baraniev to Sasrahi de Noren, Hagop Havatian Irhoski Mech, Noragalagan Hoskeruets. Հովանավորին եւ ցուցանտեսին գայացման աշխատանքներուն իր նպաստը պերած Սարգիս Բուդակյանին, ինչպես նաեւ բոլոր անոնց, որոնք զորավիկ կգանկնին Համազգայինի Վահեսետյան դպարանին եւ Լյուսի Թյուտյունջան ցուցասրահին։ Սրդի խոսք ուղեց նաեւ ցուցասրահի բարերարուհի Լյուսի Թյուտյունջան, որ կողունակություն հայտնեց ցուցասրահին զավալած գործունեության համար։ Դերին են նշել, որ այս ցուցանտեսին մասնակցող 15 արվեստագետներուն գործերը գարելի է իբրև նվեր նկատի ունենալ նոր դարվան արիտով։ Ցուցանտեսը բաց է մինչև 13 հունվար։